Շնորհակալություն, հիշեցնեմ, որ այս նախագիծը ներկայացվել էր արտահերթի ռեժիմով, սակայն իշխանության, իշխանական թևի ներկայացուցիչները բոյկոտել էին, և ըստ էության ինքը եկավ հերթական հանձնաժողովի օրակարգ։ Ինչևէ, խոսքը գնում է այո ռազմական դրության այդ ռեժիմի հանելու մասին, հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 119-րդ հոդվածի 3-րդ մասը և ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածի 3-րդ մասի նախադասությունը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, սա որոշման նախագիծն եմ ներկայացնում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2020 թվականի սեպտեմբերի 27-ի Հայաստանի Հանրապետության ռազմական դրության հայտարարելու մասին 1586-N թվակիր որոշմամբ հայտարարված ռազմական դրությունը վերացնել։ Հիմնավորումները հետևյալն են. 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված Արցախ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկանքով Թշնամու կողմից ցանձաձեռնված ակտիվ պատերազմական գործողությունների հետևանքով Հայաստանի Հանրապետության կառավարությունը կայացրել է Հայաստանի Հանրապետության ռազմական դրության հայտարարելու մասին որոշում, միաժամանակ սահմանելով ռազմական դրության ժամանակ կիրառվող միջոցառումները և իրավունքների և ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, ռազմական դրության իրավական ռեժիմի ապահովող միջոցներ և միջոցները ու մարմինները։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում, կրակի և բոլոր ռազմական գործողությունների լիակատար դադարեցման մասին հայտարարվել է, ինչպես մենք գիտենք, 2020 թվականի նոյեմբերի 10-ին Մոսկվայի ժամանակով 00-ին։ Այն բանից հետո, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի Հանրապետության նախագահ Համալիևը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրվել էր հայտարարություն, որի մասին մենք բոլորս գիտենք։ Ըստ նշյալ հայտարարության 3-րդ և 5-րդ կետերը շփման գծի երկայնքով Լեռնային Ղարաբաղում և Լաչինի Բիջանցքում հաստատվում է ռուսական խաղապակ ուժեր 1960 զինվորականի չափով, հրազենային զենքով, 90 զրահատրանսպորտային և 380 ավտոմեքենաներով և հատուկ տեխնիկայով։ Ռուսական խաղապահ զորակազմը տեղակայվում է հայկական ուժերի դուրսբերմանը զուգահեռ։ Խաղապահները մնում են 5 տարի ժամանակով ավտոմատ երկարասպան հնարավորությամբ, եթե հաջորդ 5 տարվա համար կողմերը ժամկետի լրացումից 6 ամիս առաջ չեն հայտարարում այս դրության կիրառության դադարեցնելու մասին։ Արդյունավետության և վերահսկողության համար կողմերի միջև պայմանավորվածությունների կատարման համար հաստատում են կրակի դադարեցման խաղաղարար կենտրոնը։ Հաշվի առնելով նշյալ իրողությունները առաջարկում ենք վերացնել սեպտեմբերի 27-ին հայտարարված ռազմական դրությունը։ Ավելացնեմ նաև, որ մենք տեսնում ենք, թե ինչպես է դինամիկ զարգանում իրավիճակը, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության ներսում քաղաքական իրավիճակի մասին, և ըստ էության ռազմական դրությունը, որը այսօր դե յուրե գործում է Հայաստանի Հանրապետությունում, ըստիս ինքը այդ ամբողջ ծավալով չի համապատասխանում ստեղծված իրավիճակին, և ասեմ ավելին, հանդիսանում է շատ լուրջ խոչընդոտ քաղաքական բոլոր զարգացումները, իսկ քաղաքական զարգացումները մենք գիտենք, որ բավականին ծանր են, քաղաքական զարգացումները, որ ավելի ռելևանտ և ավելի ինչու ոչ հասկանալի ճանապարով տանելու համար։ Այդ իսկ պատճառով կոչ եմ անում ընդունել նախագիծը և լիագումար նիստի ժամանակ քննարկել և իհարկե ռազմական դրությունը հանել։ Պատրաստ եմ պատասխանել հարցերին։